Taranyan gevane mai sor mi kachetsnek marushat tsakhik. Աշխարհում քանի տեսակ կա? Աշխարհում կա մոտավորապես 500 տեսակ, Հայաստանում 15-ը, մանուշակը ունի 3 գույն, մանուշակագույն, սպիտակ և բազմագույն։ Մանուշակը տարին ծաղկում է 2 անգամ, գարնանը և ամրանը։ Նա շատ հոտավետ ծաղիկ է, նեղաց կոտերի, իրեն որ նեղացնես կչորանա, պետք է իրար լուսավոր տեղ տանես, ամրանա ավելի շատ, պետք է ջրես քան ձմեռը։ Իսկ որտեղ են օգտագործում մանուշակը, ինչի պատրաստման մեջ են օգտագործում։ Տեղերի։ Այո։ Իսկ ուրիշ ինչ կասես մանուշակի մասին։ Գեղեցիկ ծաղիկ կա մանուշակը։ Այո։ Իսկ դու լավ ես խնամելու մանուշակին։ Այո։ Դե փորձի հիմա մանուշակին տեղադրես հողի մեջ, որ այսուհետև խնամես ու քո ծաղիկը աճի, գեղեցիկ ծաղիկներ ունենա, չէ՞։ Այո։ Փորձի հողը կողքերից բերել ծաղիկը արմատների մոտ դեպի։ Հետո կտեղափոխենք ուրիշ շամանի մեջ, չէ՞, ավելի ընդարձակ ամանի մեջ, երբ որ արդեն մեր ծաղիկը մեծանա։ Այո։ Ուրիշ բան ես ավելացնելու թե վերջ։ Վերջ։ Լավ։